Մարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ այսօր խոսելու ենք մշակույթից։ Առհասարակ այն ժամանակաշրջանը, որը մենք այսօր ապրում ենք, խառը մթնոլորտ, անհասկանալի քաղաքական իրավիճակ եւ այլն, ինձ համենայն դեպս ինձ հանգստացնում է սպորտն ու մշակույթը։ Եվ ես ինչ որ կերպ փախուստ եմ գտնում այս իրավիճակից դեպի արվեստ, մշակույթ եւ գեղեցիկը։ Եվ այսօրվա հյուրս Նկարիչների միության անդամ, Գեղարվեստի ակադեմիայի քանդակագործության ամբիոնի վարիչ, պրոֆեսոր դասախոս Գարեգին Դավթյանն է։ Բարև ձեզ, պարոն Դավթյան, եւ շնորհակալ եմ հյուրս լինելու համար։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Ես շատ երկար կարող եմ ձեր կենսագրականը ներկայացնեմ, բայց դա փոքրիկ կթողնեմ ձեզ եւ մեր հեռուստադիտողներին, որպեսզի դուք ներկայացնեք, թե ինչ աշխատանքներ, ինչ գործեր եք կատարել, սկսեմ նրանից, որ Նանսենի արձանի հեղինակը հենց դուք եք։ Եվ ոչ միայն Նանսենի արձանի հեղինակը, նաեւ Սուրմալույում գտնվող այդ արձանի հեղինակն եք, դուք բազում արձանների հեղինակ եք դուք։ Հենց սկսենք այստեղից։ Քանի արձան եք դուք տեղադրել հենց Երևանում քանդակագործությամբ։ Շնորհակալություն, շատ չեն, Նանա ջան, այդքան շատ չեն, եւ կարծում եմ քանդակագործի հեղինակի չափը ստեղծագործությունների քանակով չի չափվում եւ որոշվում, եւ նրա նշանակությունը բնականաբար դրանով չի որոշվում, այդքան շատ չեն։ Ну, կան էլի արձաններ, կան Գյուլբենկյանի, Գալստ Գյուլբենկյանի արձանը, հետո այդ Իրաքի հյուսիսում ուրեմն ցեղասպանության նվիրված արձանը ISIS-ի կողմից 14 թվականին, էլի կան գործեր ունեմ այդպես արված, տարբեր հուշատախտակներ, Պանթեոնի, ուրեմն Իսաբեկյան նկարչի նրա մեմորիալը, նրա հուշարձանը։ Բազում, այո, պան Դավթյան, ես գիտեմ, որ դուք Հռոմի պապի կողմից արժանացել եք ոսկե շքանշանի, դա որ թվականի՞ն։ Մեծ ոսկե մեդալներ։ Այո, ոսկե մեդալ։ Դա որ թվականին եղավ։ Դա բավականին հին պատմություն է, 1990 թվականին դեռ Սովետ Միությունն էինք։ Այո։ Այո, այդ ժամանակ հենց Դանթեին նվիրված բիենալեում եմ դա ստացել, առաջին խոշոր մրցանակների միջազգային։ Հրաշալի։ Նաև դուք բազում ցուցահանդեսների հեղինակ եք եւ հանդես եք եկել տարբեր երկրներում, մասնավորապես Իտալիայում եք նաև հանդես եկել, այնուհետ ջյուրի անդամ եք եղել այնտեղ։ Մի քիչ ավելի մանրամասն ներկայացնենք։ Դե այդ երանելի ժամանակները անցան, հիմա մեղմ ասած այդ մրցույթը արդեն ավարտված է, ակտուալ չէ, այո։ Այո, այո, ակտուալ չէ, ժամանակին մեծ հնարավորություն էր տրվում քանդակագործներին, որոնք որ զբաղվում էին զուտ մաքուր քանդակագործությամբ եւ ավելի կոնկրետ բրոնզե քանդակով էին զբաղվում, այդ բիենալեն հնարավորություն էր տալիս ուրեմն դրսևորվելու։ Այո։ Այնտեղ բավականին այսպես պրեստիժ մակարդակ ունեցող ուրեմն ֆորում էր դա, որտեղ որ շատ մեր 20-րդ դարի դասականներ այնտեղ մասնակցել էին այդ բիենալեում։ Ափսոս, որ հիմա արդեն չկա։ Իսկ ինչով է պայմանավորված չլինելու փաստը։ Մարդկային բանով։ Գուցե նաև քաղաքականությունը ունի իր ներդրումը։ Չէ, ուղղակի մարդու այսպես բարի կամքի բացակայության պատճառով։ Այդ մարդը, որ հանդիսանում էր այդ բիենալեի ուրեմն շարժիչը, ինքը մահացավ եւ իր հետ շարունակող չի ունեցել։ Շատ ցավալի է, որովհետեւ կարծում եմ դա նաեւ ոգեշնչող է։ Իհարկե։ Իհարկե, մոտավորապես ամեն անգամ 2-ից 3000 հեղինակ էր մասնակցում 5 մայր ցամաքներից,
ինձ թվում է դա բավականին հզոր տեղ էր, որտեղ որ կարող էր տեսնել եւ ինքդ քեզ ցույց տալ։ Եվ ամենահատկանշականն այն է, որ այդ ամբողջ երկրների միջից հենց դուք եք արժանացել ոսկե մեդալի։ Պարբերաբար տարբեր մարդիկ արժանանում էին, ասեմ ձեզ, դրանցից մեկն էլ ես եմ եղել, այսպես։ Հրաշալի է, որովհետև ես կարծում եմ, որ պետք է լուսաբանվի։ Տեսեք, եթե մենք այսօր այս մասին չխոսենք, թերևս ձեր ուսանողները եւ նեղ շրջապատում կիմանային այդ մասին։ Ես կարծում եմ, որ ցանկացած տեսակի մրցանակ, խրախուսում եւ այլն, դա պետք է շատ բարձր լուսաբանվի, հատկապես մեր հայրենիքում, երբ մենք փոքրականակ ենք, եւ նաեւ մեզ պետք է այդ ուղությամ ճանաչել։ Նանա ջան, այդ իհարկե դա արդեն անցած, բավականին արդեն անցած ժամանակ է, բայց կարող եմ հպարտորեն նշել, որ 90 թվականից այս կողմ բավականաչափ հայ հեղինակներ են պարգևատրվել այդ բիենալեում, եւ մեկ անգամ նույնիսկ այնպես բանի մրցանակ կար, բանի Ֆլորենցիայի Ֆերենցեի քաղաքի կողմից ամենաբարձր պրոֆեսիոնալ մակարդակ ունեցող երկրի համար հատուկ մրցանակ էին տալիս, եւ Հայաստանը վերցրեց այդ մրցանակը։ Եղելա շատ հրաշալի է, եւ ես հենց դա եմ ասում։ Տեսեք, չլուսաբանման արդյունքում գուցե քիչ է լուսաբանվել, չեմ ուզում կտրուկ ասել չլուսաբանվել, բայց ամեն դեպքում չլուսաբանման արդյունքում շատ արվեստագետներ, ուսանողներ կարող են անգամ դա չմնալ, ինչը շատ կարեւոր է։ Ես էլ համաձայն եմ, նամանավանդ որ այսօր մեղմ ասած մշակույթը, պրոֆեսիոնալ մշակույթը, մասնավորապես կերպարվեստը մի փոքր ստվերի մեջ է հայտնվել, մի քիչ արհեստական, մի քիչ պայմաններից ելնելով, ոչ բարենպաստ պայմաններից համապատասխան հայտնվել է մի փոքր չանտեսված, սենց ասեմ, մի քիչ անտեսված։ Պարոն Դավթյան, ինչով է դա պայմանավորված։ Ես կարող եմ դա որակել, որ գուցե կյանքն է բարդացել, գուցե մարդիկ օրվա հացով են, գուցե քաղաքականությունը այնքան է բոլորի մեջ մտել, որ արվեստն ու մշակույթը, գիտությունն ու կրթությունը կարծես երկրորդ պլան, ինչպես նաև սպորտը, հա, երկրորդ պլան են մղվել։ Ըստ ձեզ ո՞ն է պատճառը անտարբերության այս աստիճան։ Գիտեք ինչ, նանա, այդ պրոցեսը միայն Հայաստանում չի, կարող եմ վստահորեն ասել, դա ամբողջ աշխարհում է։ Մշակույթը դարձել է ավելի, այսպես, էգոիստ սպառողի առարկա։ Այսինքն մարդիկ, եթե իրանց համար անձնական, իրանց ներքին, ուրեմն, պահանջներին եթե չի ներում այս կամ այն տեսակը, իրանք չեն խրախուսում, չեն մոտենում այդ մշակույթի տեսակին, օտակ։ Հայաստանում մասնավորապես դա ավելի ցայտուն է երևում, քանի որ մենք փոքրիկ երկիր ենք, եւ ժողովրդի մոտ էլ մի քիչ մի փոքր պրոֆեսիոնալ մշակույթը այնքան էլ հարգված չի, ինչ ասեմ, այսպես։ Ցավալի բան է։ Ցավալի բան է։ Ցավալի բան է, որովհետև տեսեք, դուք խամեցեք։ Կներեք, ես կուզում եի շարունակել։ Խամեցեք։ Քանի որ մշակույթը, պրոֆեսիոնալ մշակույթը, դա քաղաքակրթաշին կատեգորիա է, այսինքն եթե դուք ունեք պրոֆեսիոնալ մշակույթ, ձեր ազգը լիարժեք է դառնում։ Եթե դուք ունեք պրոֆեսիոնալ երաժշտություն, պրոֆեսիոնալ նկարչություն, պրոֆեսիոնալ ճարտարապետություն, դուք ազգ եք համարվում։ Տեսեք, ես չեմ ասում բիզնես, ես չեմ ասում ինչ որ այլ ասպարեզներ, հենց մշակույթից են, հենց մշակույթն է առաջինը դարձնում ազգաբնակչությունը, դարձնում ազգ։
որը որ ունի իր տեսակետը, իր դեմքը, դիմագիծը, այսօրվա շատ մոդայի բարոկտագործեմ տեսլականը, հա, հա, այսպես, և հենց որ, և ամենա նուրբ մասն է մեր այսօրվա, ընդհանրապես ամենա նուրբ կտորն է մշակույթը, և շատ շուտ է հանգչում, շատ շուտ է մարում, վերականգնելը շատ բարդ է, ավելի բարդ է, շատ ավելի բարդ է, հետևաբար պետք է միշտ պահել այն բոցը, կրակը, որ նա չհանգի, ինչ խոսք, տեսեք, դուք ձեր ուսանողներին մշտապես տալիս եք այն գիտելիքը, որը դուք գիտեք, և այստեղ նույնպես ձեզ դիտող երիտասարդները կարող են ինչ-որ տեղ նաև դաս քաղել, ես ձեզ վստահեցնում եմ, որ մեզ նաև երիտասարդներ են դիտում։ Նաև ուզում եմ ասել մի գաղտնիք բացել, ես գիտեմ, պարոն Դավթյան, որ դուք չեք սիրում այս մասին խոսել, բայց ամեն դեպքում ես բացբերանություն անեմ և գաղտնիք բացեմ, որ պարոն Դավթյանը անգամ իր ուսանողներին ոգևորելու, ոգեշնչելու համար ինքն իր միջոցներից պարգևավճարներ է նշանակել և լավագույն ուսանողներին մի անգամ թեկուզ, բայց եղել է, դա ևս չէ, ոգևորման ոգևորման մի միջոց է, բացի այն, որ սեր դեպի, մշակույթ դեպի, նկարչություն դեպի, քանդակագործություն, այլ նաև ինչ-որ տեղ հետաքրքրություն և ոգևորվածություն է տվել ուսանողին, ինչը ամեն դասախոս չի, որ կանի։ Դե, չեմ ուզում դրա վրա։ Ես գիտեմ, որ դուք չեք ուզում, բայց այնուհանդերձ ես խոսեցի։ Իսկ ուսանողների քանակը հետաքրքրությունը ինչպիսին է, հոսքը ինչպիսին է։ Ցավոք, ինչպես և մնացած ուրեմն ճյուղերի ուրեմն դեպքում, ես նկատի ունեմ քանդակագործություն և կլասիկ ժանրների պապահով քանդակագործություն, գունանկարչություն, գրաֆիկա, ամենուրեք փոքր նվազում եմ ես նկատում։ Ցանկության նվազում, այսինքն ուսանողի պակաս կա։ Դա ես բացատրում եմ մի քիչ ուրեմն ավելի այսպես պրագմատիկ իրավիճակի, որ երիտասարդությունը առաջի հերթին մտածում է մի կտոր հաց, որ հայթայթելու մասին, հետո նոր արդեն մնացածի մասին։ Դա երբ սկսվեց մեր մոտ։ Եվ մշակույթի մեջ գոյություն ունեցող մարդիկ մեղմասած ինքան էլ բարեկեցիկ վիճակում չեն, ասում է, եթե մի կտոր հացի մասին ախոսկը գնում, ասում է, եթե դու դառնաս սա, դու ինչ-որ կարողանաս քեզ պահել, ընտանիք պահել, թե ոչ, եթե դու դառնաս նկարիչ, կարող ես ընտանիք պահել, մի քիչ բան է այդ պահը շատ… Այո, այո, ես լրիվ հասկանում եմ ձեզ, որովհետև բայց եկեք իրականության հետ նաև հաշվին ստենք, շատ ցավոտ է, որ նկարիչները, ինչու ոչ նաև դերասանները, ինչու ոչ նաև քանդակագործները, բոլորը արվեստի մարդիկ հիմնականում ունենում են այդ խնդիրը, և մարդիկ վերջապես ապրում են և պետք է կարողանան հասցնել, հետևաբար մտածում են, արդյոք եթե ես դարձա քանդակագործ, կարող եմ պահել իմ ընտանիքը, թե ոչ, ինչ որ մի կողմից նաև հասկանալի է տվյալ մարդու մոտեցումը, բայց մյուս կողմից նման կերպ, մենք ոչնչացնում ենք մեր մշակույթը։ Այ ինձ հետաքրքրեց, երբանից սկսեց այս նվազումը, հա, սերը դեպի մշակույթ, դեպի նկարչություն, քանդակագործություն, մոտավոր ես 30 տարիների ընթացքում դա սկսեց նվազել։ Նույն, ասենք, մեր այդ նորից վերադառնամ Իտալիայի Բիենալեն, դա խրախուսանքի նման բան է, այդպես աստղին, կամ ամենայն դեպս քանդակագործների համար, այդպես վարվող ուղեցույց աստղի նման շողում էր և դա խրախուսում էր, որ պիտի զբաղվել ուրեմն քանդակով, պիտի զբաղվել ծավալային ստեղծագործությամբ, որովհետև դուրս գալու միջազգային ասպարես դուրս գալու, ահա և բան միջոց կա, այդպես պարզ միջոց կա, բայց դրանից հետո արդեն ոնց որ բանը վերջացավ։
Իսկ Հայաստանում հնարավոր չի նմանատիպ մի միջոցառում, մի ավանդույթ դարձնել նմանատիպ միջոցառում եւ աշխարի բոլոր նկարիչներին, ուսանողներին, թեկուզ նոր սկսնակներին հավաքել Հայաստանի տանիքի տակ։ Իհարկե հնարավոր է։ Հնարավոր է։ Սիմպոզիումային շարժում գոյություն ունի ամբողջ աշխարում, հիմա էլ է դա լայնածավալ, լայնարձակ տեղի է ունենում տարբեր ծայրերում աշխարի, ուրեմն պլեներային, ուրեմն քանդակի սիմպոզիումներ, գիտաժողով, չէ՞, բայց դա գիտաժողով չէ, դա ավելի շուտ մի փոքր փորձեմ բացատրել ինչ բան է սիմպոզիումը։ Սիմպոզիումը ուրեմն նաև որ դու այն իդեաները, որոնք որ դու չես կարող քեզ թույլ տալ քո մոտ իրականացնելու, այո, ոչ պատվերի ձևով, ոչ ստեղծագործ բազած ստեղծագործության ձևով, որովհետև դա նյութի հետ է կապված, ժամանակի հետ եւ ծավալային, մեծ ծավալային, ուրեմն գաղափարը իրագործելու հնարավորություն չունես, սիմպոզիումը դա այդ հնարավորությունը քեզ տալիս է։ Ահա։ Որ դու նյութն են տալիս, չգիտեմ, կերակրում են, մի փոքր գումար են տալիս եւ դու անում ես այն, ինչ որ ուզում ես ազատ ձևով։ Դա շատ լավ բան է, շատ խրախուսող, այսպես ոգեշնչող, խրախուսող եւ այլն։ Ժամանակին Հայաստանում արվում էր դա։ Տարբեր տեղերում սիմպոզիումներ էին տեղի ունենում, հիմնականում քարի վրա, քարի հետ կապված։ Դա լինում էր ու շատ-շատ հեղինակներ մասնակցում էին այդ ուրեմն ակցիաներին։ Հիմա վերջերս դա մարել է։ Ինչով է պայմանավորված։ Հետաքրքիր չի։ Ահա։ Ну, իմ առաջի հերթին պիտի հետարքի լինի պետական, պետությանը պիտի հետարքիր լինի։ Պետությանը հետարքիր չի։ Ցավալի բան է կա։ Ցավալի բան է։ Բան չեմ ասում։ Ցավալի բան է կա։ Այո։ Փաստացիորեն չկա։ Հետաքրքիր չի։ Այո։ Շատ ցավալի ենք անցում կատարում, որովհետև տեսեք այն ամենը, ինչը կարևոր է պատմությունը, մշակույթը, երկիրը պահելու համար կարծես ոչնչացնում ենք, քիչ-քիչ ոչնչացնում ենք։ Եվ դուք եւ ձեր հասակակից վարպետները, այո, ես թույլ կտամ ինձ ասել, պետք է ամեն կերպ դա պահեք։ Ես կարծում եմ դուք պետք է դա պահեք։ Ես գիտեմ, որ դուք այս տարի պատրաստում եք ցուցահանդես, կազմակերպել ձեր 70-ամյակի հետ կապված։ Փորձեմ։ Այո, եւ ցանկանայի մի քիչ այդ մասին եւս խոսենք։ Չի ուզենա դրա մասին խոսել, քանի որ ասում են դա վատ նշան է, դեռը չեղած, որ փորձում են նախապես խոսել, սովորաբար չի լինում։ Ես դա չգիտեի, քանի որ ես Ես չէ, ես սնոտապաշ չեմ, ուղղակի պատրաստվում եմ, հա։ Այո, անհատական ցուցահանդես, հա, այսպես աշխատում եմ նոր վերջի իդեաների վրա, գաղափարների վրա, ասենք աշխատանքներն եմ կուտակում, բան, այսպես որ կուզենայի, որ ներկայացվեր, այո, ներկայացվեր։ Պարոն Դավթյան, ներկայիս Երևանում ինչ կփոխեիք։ Միանշանակ կփոխեի մտնոլորտը, արվեստային մտնոլորտը, քանի որ արվեստը չի կարող առանց մտնոլորտի զարգանա։ Դա այն բանի նման, այն օդի նման, թթվածնի նման, առանց դրա կխեղդվի, կմարի։ Եթե մտնոլորտ չկա, խրախուսանք բարոյական, եսի նկատում եմ, սկզբից բարոյականն է լինում, հետո նոր ֆինանսական ապրելիս։ Խրախուսանք չկա, ինչ ուզում ես արա, ոչինչ չի ստացվի եւ չի զարգանա պրոֆեսիոնալ մշակույթ, չի զարգանա։ Կուզենայի մարդկանց վերաբերմունքը փոխեի, որ փաստորեն, քանի որ մտնոլորտ չկա, այն ասում են պղտոր ջրում, ինչ ասես, ինչ ասես առաջանում է։ Այո։ Ոչ պրոֆեսիոնալ, ցածր
ցածրորակ կարգի ուրեմն ծավալային աշխատանքներ են առաջ գալիս, դրվում են այսպես, չէ, որևէ կարգավորող բան, ինչ-որ կարգավորող մարմին է հարկավոր այդ պրոցեսի համար, և դա սպանում է, գիտեք, եթե ընդհանուր բան չկա, մի ինչ-որ բարիեր, ինչ-որ մի խոչընդոտ, այսպես մի քիչ ճակերտների մեջ ասեմ, խոչընդոտ հաղթահարելու, ամենաթողություն է առաջ գալիս, այո, որ եւ դրա արդյունքում տեսնում ենք, որ շատ ցածրորակ ուրեմն այսպես ճակերտավոր մշակույթի արտահայտումներ, այսպես, որը նաև երաժշտության մեջ է ընդգծվում, կարծում եմ ամեն ինչ ֆիլմերում ամենտեղ ամենուր է դա ընդգծվում, նորից տխուր նոտայի վրա։ Ես ուզում եմ, որպեսզի այս հուսալուկությունը վերջապես լքի մեզ, և ձեր և մեր վարպետների խոսքը հաճախ հնչի եթերներում, որը ոչ միայն հուսադրող է, այլ նաև ուսուցող է, այլ նաև առաջ մղող է և վերջապես մշակույթը պահող է։ Ընդհանրապես ես չեմ բաժանում գիտությունը և մշակույթը, ես իրարից չեմ բաժանում, դա նույն պրոցեսն է, գիտեք, դա այն ասպարեզներն են, որոնք որ տանում են մարդկությունը դեպի վերին ճշմարտություն, հասկանում եք, դեպի առաստված են տանում, մարդուն տանում են առաստված, դա առանց մշակույթի, իդեպ գիտությունն էլ է մշակույթ, ես կարծում եմ ժողովուրդը դատապարտված է, եթե դու խփում ես, ասում ես, սա պետք չի, դու վաղվաղոր չես ունենա, այնպես ինչպես մեծ են Չերչիլին, որ ասում են, երբ որ բյուջեն պատերազմի ժամանակ բաշխում էր, դեղ իրան խորհրդատուն ասում է, բա ինչու մշակույթի համար դուք բան եք, այսքան ուրեմն գումար եք հատկացրել, գործ որ չլիներ, քանի հատ թնդանոթ, հրանոթ կունենայինք ավել, և այլն, և այլն, ասում է, ինչի համար, որ կռվենք, որ պատերազմ է, ասում է, եթե մշակույթ չլինի, ինչի համար է պետք կռիվը, ինչի արա, այո, հրաշալի էր, այս էր, շնորհակալ եմ ձեզ, որովհետև ես կարծում եմ, որ մեր ժամանակներում առավել կա երբևէ մեզ անհրաժեշտ է ձեր և վարպետների խոսքը, խոսքը դեպի նոր սերունդը, դեպի ուսանողները, դեպի մարդիկ, ովքեր մոտ չեն արվեստին, բայց պետք է լսեն, որովհետև դա ամեն դեպքում կարողջացնի այն հիվանդ մտնոլորտը, որը թերևս մենք դեռ ունենք։ Շնորհակալ եմ հյուրս լինելու համար, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, հիշեցնեմ, որ այսօր հյուրս Գարեգին Դավթյանն էր, Նկարիչների միության անդամ, Գեղարվեստի ակադեմիայի քանդակագործության անվանի վարիչ, դասախոս։ Ես Դանան եմ, Սարգսյան, կհանդիպենք։